Բարև ձեզ, Factor TV-ի եթերում զրուցելու ենք դիվանագետ փիլիսոփա Աշոտ Ոսկանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ոսկանյան։ Հայաստանի ներկա եւ նախկին իշխանությունները մեծ բանավեճ են սկսել Արցախյան թեմայի շուրջ, հիմնական հարցերը հետեւյալն են. ինչու գնացինք պարտության, ինչը մեզ տարավ պարտության, կարող էր չլինել պատերազմ։ Վարչապետ Փաշինյանը այսօր ազգային ժողովի ամբիոնից հետևյալ մի պնդումն արեց, որ Քոչարյան-Սարգսյան զույգը 98 թվականին Ղարաբաղի հարցը օգտագործելով իշխանության հասնելու համար 20 տարում տանուլ է տվել Արցախյան պատերազմի առաջին հաղթանակը տանուլ են տվել դիվանագիտություն եւ բանակաշինություն, իսկ Ադրբեջանի ղեկավարությունը արբանյակներ էր գնում այդ ընթացքում, մինչ Հայաստանի իշխանությունները հողամասեր կգնեին տարբեր կղզիներում։ Կարծես թե պարտությունը որբ է մնացել, պարոն Ոսկանյան, ձեր գնահատականը որն է այս բանավեճի վերաբերյալ։ Ինձ համար դա փոքր-ինչ զարմանալի պնդում է, այն որ ասենք վերջին 20 տարվա ընթացքում իսկապես իրավիճակը բավականաչափ վատ տարածել է եւ որ Տեր-Պետրոսյանի հրաժարականից հետո անցած ժամանակում բնականաբար այն ինչ որ պետք է արվեր չի արվել, դա հասկանալի է, դա բոլորս գիտենք եւ բազմաթիվ անգամներ կրկնելու կարիք չկա։ Խնդիրը սակայն այն է, որ ցանկացած ղեկավարից ակնկալում են, որպեսզի նա օպտիմալ լուծում գտնի այն իրավիճակում, որում նա գտնվում է։ Եվ գիտեք, ինչքան էլ մենք ասենք, որ սա էս էր արել, նա էս էր արել, կար իրավիճակ, այդ իրավիճակում կային ինչ-որ հնարավոր տարբերակներ, եւ այդ տարբերակներից ընտրվել է ամենավատթարը։ Ահա, պարոն Ոսկանյան, եկեք մի տվյալ բերեմ, որ Նիկոլ Փաշինյանը այսօր հրապարակեց, դա ըստ երևույթին գաղտնի զեկույցից մի վերլուծություն էր, հավանաբար նշեց, որ նախկին իշխանության պատվերով է կատարվել 17 թվականին, կրիտիկական ենթակառուցվածքների տեսակարար կշռով Հայաստանը 11-ի հաշվով զիջել է Ադրբեջանը դեռ 2017 թվականին։ Հիմա իմանալով այսպիսի տվյալը, որ մենք նման հաշվով զիջում ենք օրինակ ենթակառուցվածքների իմաստով, ուներ քայլեր անելու այս իշխանությունը եւ այսպես սլակները չուղղելու դեպի նախկինները, թե օբյեկտիվ է իսկապես այնքան էր մեղքը, որ տարբերակ չկար։ Դե տեսեք ինքներդ եք այդ հարցին պատասխանում։ Եթե այդ բոլոր բաները կամ այդ բաները հայտնի էին կամ հայտնի չէին։ Եթե դրանք հայտնի էին, ուրեմն հետեւաբար պատերազմի գնալ չէր կարելի։ Եթե հայտնի չէին, դա նշանակում է, որ ղեկավարությունը կոմպետենտ չի եղել, որովհետև ինչպես կարող է լինել իրավիճակ, որը հայտնի չէ։ Նույն իմիջիալից վերաբերվում է այդ այսօր ես շատ այսպես հպանցիկ լսեցի այդ գեներալների որոշումների մասին այդ խոսքը։ Այո։ Որոշումներն ընդունել են գեներալները։ Դե տեսեք, ես ասեմ շատ մեծ կոլեկտիվներ չեմ ղեկավարել, բայց այնտեղ որտեղ որ ես ղեկավար եմ եղել, լիներ դա դեսպանություն կամ լիներ դա վարչություն, ես միշտ իմացել եմ, որ անկախ նրանից թե ով որտեղ ինչ սխալ է արել, այդ ամենի պատասխանատվությունը ես եմ կրում։ Երբեմն եղել է, որ այսպես անհանգստացած տուն եմ գալի, տնեցիք ասում են, լավ, բայց ինչ ա եղել, դու ինչու ես մեղավոր։ Ասել եմ, հասկացեք, եթե ես եմ ղեկավարում այս հիմնարկը, ուրեմն ամենայն ինչ որ կատարվում է, պատասխանատու ես եմ։ Եվ դրա համար այդ խոսակցությունն այն մասին, թե սա էս արես, նա այն արեց, ինձ համար հասկանալի չի։ Պատասխանատու եւ մեղավոր այդ եզրույթները դուք տարանջատում եք այս պարագայում։ Ես չեմ ուզում ընկնեմ փիլիսոփայական դիստինկցիաների մեջ, բայց իհարկե ես դες ասեմ, որ այդ դրանց տարանջատումը նույնպես ինձ համար տարօրինակ է։ Եթե ես ասում եմ, որ ես ինչ-որ բանի պատասխանատու եմ, ապա դա նշանակում է, որ ես պետք է կրեմ դրա համար համապատասխան պատիժ։ Եթե ես դա չեմ անում, եւ մեղավորությունը եւ պատասխանատվությունը այնպես են տարբերակում, որ պատասխանատվության տակ մենակ մնում է ուրեմն պաշտոնը շարունակելու իրավունքը, ապա կներեք դա իսկապես համաձայն։ Այս բանավեճին կողքից դիտելով կարելի է եզրակացնել, թե մեծ բեռ է դրվել իշխանությունների վրա, նախկինից եկած այդ խնդիրները հնարավոր չէր հաղթահարել։ Հիմա շատ հետաքրքիր է, օբյեկտիվ են այն գնահատականները, որ դիվանագիտական ձախողումները այնպիսին էին, իրավունքների զիջումը Ադրբեջանին այն տեմպերով է տեղի ունեցել, օրինակ Արցախ բանակցություններից հանել, որ ինչ իշխանությունն էլ լիներ, մեկ է հանգեցնելու էր պատերազմի այդ գործընթացը։ Տեսեք, Արցախը ուրեմն բանակցություններից հանելը իսկապես ընկնում է ուրեմն Քոչարյանի, նախագահ Քոչարյանի ժամանակաշրջանի վրա։ Միևնույն ժամանակ անկեղծ ասեմ ձեզ, սա իմ այսպես անհատական գնահատականն է, ես այդ Արցախը բանակցություններից հանելու հանգամանքին այդքան մեծ նշանակություն չէի տա։
Վերջապես ես այդ ժամանակ եղել եմ ինքս process-ի մեջ եւ ես հիշում եմ, որ ասենք թե համարվում էր, որ կան Արցախի ասենք իշխանություններ եւ միևնույն ժամանակ այնտեղ կար այսպես կոչված Արցախի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչը։ Այսինքն դրանք երկուսն էլ գալիս էին, մասնակցում էին, իրական որոշումները այնուամենայնիվ ընդունվել են բնականաբար երկրների ղեկավարների կողմից։ Եվ իհարկե շատ ցանկալի կլիներ, որ Արցախը մնար որպես բանակցային կողմ, բայց նա երբևիցե չի եղել բանակցության անմիջական կողմ։ Իսկ այն հանգամանքը, որ առանց Արցախի որոշումներ չեն կայացվելու, դա հայկական կողմը միշտ էլ ասել է եւ միշտ էլ փորձել է իրականացնել։ Սա ռազմական պարտություններ, թե քաղաքական այդ հարցին ինչ պատասխան ունեք։ Եվ ռազմական եւ քաղաքական, ռազմական պարտությունը ակնհայտ է, որովհետեւ ասինքն գիտենք, թե ինչ է տեղի ունեցել, իսկ քաղաքական պարտությունը այն էր, որ մենք չկարողացանք կանխել պատերազմը։ Ռազմական գործիչների պարտություններ, թե քաղաքական գործիչներ, որովհետև միգուցե քաղաքական գործիչների գործողությունները պետք է միտված լինեն նրան, որ բանը չհասնի պատերազմին, բայց պետությունը նաև բանակը ստեղծում է այն նպատակով, որ եթե պատերազմին հասնի, դիմագրավելու որոշակի ներուժ ունենա։ Հիմա այդ հարցին ինչ։ Ինձ համար հասկանալի չի այդ տարանջատումը, որովհետև հասկանալի է, որ բանակը նրա համար է, որպեսզի կարողանա դիմագրավել այդ արտաքին հարվածներին, բայց մյուս կողմից էլ քաղաքական ղեկավարությունը պետք է լիակատար տիրապետի տեղեկատվությանը այն մասին, թե արդյոք բանակը դա ունակ է անել։ Եվ եթե ասենք թե քաղաքական ղեկավարությունը տեղյակ չի, թե բանակը կարող է դիմագրավել, թե չի կարող դիմագրավել, ապա դա իհարկե ոչ միայն զինվորականների, այլև քաղաքական ղեկավարության պարտություն է։ Շատ լավ։ Վարչապետը այսօր հերքեց Օնիկ Գասպարյանի այդ պնդումը, որ 4-րդ օրը պատերազմի ինքը հորդորել է դադարեցնել պատերազմը 2-3 օրից եւ այլն, Օնիկ Գասպարյանը վարչապետին հերքեց եւ հանրությանը ի վերջո հասկանալի չի ով է ճիշտ ասում, հա, վարչապետը ասում է կա ձայնագրություն, նա էլ ասում է կարող է մոնտաժել եք այս ձայնագրությունը, մի տեսակ անլրջության հոտ չի գալիս։ Կեղծ հարցադրում է ինքնին, որովհետեւ դա ոչ մի դեր չի խաղում, թե ով է ինչ ասել եւ ինչ է արել։ Որովհետև ի վերջո նորից եմ ասում, խնդիրը ես արդեն պատասխանեցի այդ հարցին, խնդիրը այն է, թե եթե ես քաղաքական ղեկավար եմ, ես պիտի տիրապետեմ իրավիճակին բանակում։ Եվ եթե ասենք թե ուրեմն շտաբի պետը ասում է, թե ես անվտանգության խորհրդին արել եմ այդպիսի հայտարարություն կամ չի արել այդպիսի հայտարարություն, իրականությունը դա չի, իրականությունն այն է, իրավիճակին տիրապետել եք, թե չեք տիրապետել։ Եվ դա կապված չի կոնկրետ տեղում կատարած կոնկրետ հայտարարության հետ։ Իսկ թե եղել է թե չի եղել ով կարող է։ Ահա, հիմա գեներալների մասին դուք եկաք, այդ ԼԼԹՊ-ի գործողության մասն է նկարագրվում, որ կոնկրետ գեներալ է ունեցել, այսինքն գեներալներն է որոշում կայացրել այդ գործողությունը կատարել եւ արդյունքի մասին այսպես բարձրաձայնվում է, որ շատ ցավալի արդյունքներ են գրանցվել կոնկրետ Պարոն Ոսկանյան, հիմա ուզում եմ հասկանալ, այդտեղ էլ պետք է տարանջատում դնենք, զինվորականները խորհուրդ տվեցին, թե քաղաքական ղեկավարությունը եւ արդյոք քաղաքական ղեկավարը պետք է լինի նաեւ պրոֆեսիոնալ զինվորական այդ հատկանիշները կրող, որպեսզի գործողությունները որոշում կայացնի նաեւ ինքը։ Տեսեք, նորից մենք ընկնում ենք նույն ծուղակը։ Ես այդ տարանջատումը այդպես չէի կատարի։ Ոչ, ես չեմ կարծում, որ քաղաքական ղեկավարը պետք է լինի այնպիսի զինվորական ստրատեգ, որպես ինքը որոշումներ կայացնի։ Բայց նա պետք է տիրապետի ոչ միայն այդ ամբողջ իրավիճակին ընդհանուր առմամբ, այլև նա պետք է տիրապետի այն հանգամանքին, թե որքանով են իր ենթակայության տակ գտնվող զինվորականները ունակ։ Եվ կներեք, եթե նրանք ունակ չեն, ապա դրա համար պատասխանատվությունը նորից կրում է քաղաքական ղեկավարությունը։ Նիկոլ Փաշինյանին չհաջողվեց ձեզ համոզել, որ զինվորականները դա հնարավոր չի համոզել, որովհետև կներեք, ես բացարձակապես ի վիճակի չեմ պատկերացնել, որ որևէ երկիր, եթե այսպիսի պարտություն է կրում, հանկարծ երկրի ղեկավարն ասում է, որ զինվորականներն են մեղավոր, ես ինչ անեմ։ Տեսեք, գիտենք, այդ հայտնի դեպքն է, երբ որ ասենք թե Իսրայելը ծանրագույն այդ պատերազմում, ուրեմն 6-օրյա պատերազմում հաղթանակ տարավ։ Միևնույն է Գոլդա Մեիրը հրաժարական տվեց, որովհետև իրեն ասացին, որ ինչի դու չէիր կարողացել նախորոք կանխագուշակել այդ հարձակումը եւ ավելի քիչ զոհեր տալ։ Դա հաղթանակի դեպքում էր։ Այսինքն կներեք, այդպիսի տարանջատում
ես ինչ անեմ դու արեցիր, դա անհնարին է։ Հիմա եկեք հասկանանք Արցախի ապագայի վերաբերյալ ինչ տարբերակներ կարող են լինել։ Մեր հայրենասիրական նկարտումները բարձր մաքսիմալիստական են։ Օբյեկտիվ պայմանները ինչպիսին են, ինչ ստարտային վիճակում ենք պատերազմից հետո։ Առաջին Արցախյան պատերազմից հետո մեր պայմանները ավելի լավ են։ Բնականաբար հաղթող կողմ ենք, ունենք 7 շրջաններ եւ հիմա չունենք 7 շրջաններ, Արցախից հատված է գրաված եւ հայկական պետության, հայկական կողմի հույսը ինչը կարող է լինել, ինչը կարող է աշխարհին դրթել, ճանաչել Արցախի ինքնորոշման իրավունքը, հատկապես այսպիսի ստարտային պայմաններում։ Եթե բաց խոսենք, առաջիկայում ես նման հնարավորություն պարզապես չեմ տեսնում։ Մենք ինչ որ պիտի տայինք, արդեն տվեցինք բրծանք։ Հիմա իհարկե ես համաձայն եմ այն կարծիքի հետ, որ արտահայտվել է նաև մամուլում, որ ի վերջո այս իրավիճակի հիմնական վերահսկողությունը գտնվում է Ռուսաստանի ձեռքին։ Ես այստեղ չէի ուզենա հակադրել Ռուսաստանը եւ Մինսկի խումբը, այն պարզ պատճառով, որ Ռուսաստանը ինքը լինելով Մինսկի խմբի անդամ կարող է մոբիլիզացնել Մինսկի խմբի մնացած ուրեմն անդամներին, որպեսզի այդ Մինսկի խմբի որոշումները հակադրվեն Թուրքիային կամ ասենք Ադրբեջանին, բայց դա այն դեպքում միայն, եթե իրենք գործում են իրար հետ միասին։ Բայց Աստված ոչ անի մենք ենթադրենք, թե կարելի է գնալ այս կամ այն Մինսկի խմբի անդամի այսպես խորհրդին հետևել եւ փորձել մտնել են խաղերի մեջ, որոնք ուղղված են Ռուսաստանի դեմ, դա իհարկե կբերի շատ վտանգավոր հետևանքների։ Դրա համար առաջիկայում ես տեսնում եմ մի ծանր, դժվարին process, որպեսզի մենք ուղղակի կարողանանք այդ 3 ուրեմն համանախագահողների հետ աշխատելով մշտապես կոորդինացնելով մեր գործողությունները նաև Ռուսաստանի հետ կարողանանք այնպես անել, որպեսզի բաց պահենք ինչ որ չափով խնդիրը։ Մաքսիմում այն է, որ մենք բաց պահենք։ Այսինքն արհեստական ընտրություն պետք է չդրվի, Ռուսաստանն է տանում գործընթացը, թե Մինսկի խումբը։ Ճիշտ հասկացա։ Ես կարծում եմ, որ Մինսկի խումբը կարող է հաջողել միայն այն դեպքում, եթե նա գործում է Ռուսաստանի հետ համատեղ։ Եթե Ռուսաստանին ի հակադիր սկսի գործել Մինսկի խումբը, ապա Մինսկի խմբի հետ աշխատելը արդյունավետ լինել չի կարող։ Շատ լավ, կարծես թե հայկական կողմին էլ պետք է, որ այս պայմաններում ձեռնտու չլինի կարգավիճակի հստակեցումը այսօր, եթե ընդունում ենք, որ Ռուսաստանի Դաշնությունը ունի այդպես գլխավոր մոդերատորի կամ որոշողի դիրքորոշումը եւ դերակատարությունը, այնտեղից այդքան էլ մեզ հաճելի մեսեջներ չեն գալիս, մասնավորապես Դաշնության նախագահ Պուտինը հայտարարում էր, որ Արցախը Ադրբեջանի տարածք է, այսինքն լավագույն բանը նման բանաձևի պարագայում մենք կարող ենք պատկերացնել ինքնորոշումը Ադրբեջանի կազմում։ Ինչ կարող եք ասել։ Թե ինչ կարող եմ ասել, երբևիցե այլ բան մենք չենք լսել որևէ միջազգային կազմակերպությունից կամ երկրից։ Այնպես չի, որ այսօրվա Ռուսաստանը եկել է եւ ասում է, որ ինքը ընդունում է, որ Արցախը ուրեմն Ադրբեջանի մասն է։ Միշտ դա ասել են բոլորը։ Այս իմաստով որևէ բան չի փոխվել։ Եվ դրա համար իհարկե ես համաձայն եմ ձեզ հետ, որ այսօր շուտափույթ ասել, թե գնանք, եկեք ուրեմն իրավական կարգավիճակը որոշենք, դա առանձնապես մեզ համար շահավետ չէ։ Երևի մեզ համար ավելի շահավետ է առկախ պահենք այդ իրավիճակը, քան թե հիմա շտապ գնանք ուրեմն ինչ-որ լուծման։ Բայց մի բան է, որ այդ լուծումը կարող է շտապ անհրաժեշտ չլինել, բայց որ բանակցությունները կարող են գնալ, դա պարտադիր է, որովհետև եթե բանակցությունները գնում են, իհարկե իրավիճակը լիցքաթափվում է։ Իսկ եթե Ադրբեջանը հակադրվում է բանակցությունների գնալու այդ կոչերին, ասելով ես խնդիրը լուծել եմ, ինչ գործ ունեք ինձ հետ։ Հիմա զորով կարող են բերել Ադրբեջանի սեղան։ Եթե Ադրբեջանը հակադրվում է եւ եթե այդ մեծ տերությունները, որոնք այդ process-ի մեջ են ներգրավված, հնարավորություն չունեն Ադրբեջանին պարտադրել մասնակցություն բանակցություններին, ապա մենք այստեղ անելիք չունենք։ Շատ տարօրինակ կլիներ, եթե մենք ասենք, չէ, մենք ուզում ենք բանակցել, ում եք ուզում բանակցել։ Համանախագահների հետ հաստատ չէ։ Համանախագահների հետ կոնսուլտացիաները մշտապես պետք են եւ լինելու են։ Եվ մենք գիտենք այդ հայտարարությունը համանախագահների, որը 3 ոնց որ թե եղավ, եւ իհարկե դա պետք է ողջունել, իհարկե պետք է այդ բոլոր process-ներին մասնակցել,
Բայց դե մենք կմասնակցենք, իսկ իրենք եթե կկարողանան ապահովել մասնակցությունն ավելի լայն, մենք ուրեմն կմասնակցենք այդ ֆորմատին, չեն կարողանա, չենք մասնակցի։ Պարոն Ոսկանյան, վերջերս նաև այս մի քննարկում կա Ադրբեջանը, Թուրքիան թշնամի են, թշնամի չեն, հա, ինձ հետաքրքիր է ձեր տեսակետը այս պետությունների հետ հարաբերությունների մասով։ Մինչև պատերազմը մենք պայքարում էինք մի բանի համար եւ Ադրբեջանից մշտապես կար պատերազմի սպառնալիք։ Պատերազմից հետո մենք ունենք Արցախ, որը ռուս խաղապաների հսկողության տակ է նաև բանակ կա եւ նաև այդ հարաբերությունների հարցն է քննարկվում Նիկոլ Փաշինյանը այսօր ասաց մենք խնդիր ենք դնում որ իրենք մեզ ոչնչացնեն մենք իրենց սա է խնդիրը հիմա այս թշնամանքի քննարկման վերաբերյալ ինչ տեսակետ ունեք դուք Ես այդ մասին արտահայտվել եմ վերջերս սոցիալական ցանցերում էլ գրեցի նույնիսկ այդ մասին ես համարում եմ դա շատ անպտուղ ուրեմն քննարկում Արդյոք ուրեմն Թուրքիան մեզ համար թշնամի է թե չէ, արդեն իսկ այն պատճառով որ գիտեք ինչ 88 թվականի շարժումը սկսեց մի պարզ, այսպես հիմնարար դիվանագիտական արձանագրությունից, որ չկան ուրեմն հավերժական բարեկամներ, չկան հավերժական թշնամիներ, այլ կան հավերժական շահեր։ Այս առումով իհարկե քննարկել թե հիմա Թուրքիան մեր բարեկամն է թե թշնամին է, տարօրինակ է եւ կոմիկական։ Իրական հարցադրումը դա չպետք է լինի։ Իրական հարցադրումը պետք է լինի։ Միշտ էլ մենք կարող է խոսենք եւ Թուրքիայի հետ եւ Ադրբեջանի հետ, բայց այն դեպքում, եթե մենք գիտենք, որ խոսելիք ունենք, տալիք ունենք եւ առնելիք ունենք, որովհետեւ ցանկացած դիվանագիտական հարաբերություն դա ուրեմն տալիքն է եւ առնելիքն է։ Ինչու ես խոսում երկրի հետ։ Երկրի հետ խոսում ես, որ ասած գիտես ինչ, ինձ այդ բան է պետք, ես էլ քեզ կարող եմ դրա փոխարեն սա տալ։ Հիմա հարցը չի կարող դրվել այն իմաստով, թե Թուրքիան մեր թշնամին է, թե թշնամին չէ։ Հարցը կարող է դրվել հետեւյալ կերպ. Արդյոք մենք այսօր Թուրքիայի հետ խոսելիք ունենք։ Օրակարգ, այո։ Եվ ես կարծում եմ, որ այսօր իհարկե մենք այդ օրակարգը չունենք։ Որտեւ չի կարելի գնալ ջախջախվել, չի կարելի կորցնել բոլոր լծակները, չի կարելի կորցնել բոլոր տալիքները, որոնք արդեն տրված են, հետո ասել, թե եկեք իրար հետ խոսենք, ինչի մասին խոսենք։ Մենք ինչ ունենք տալիք, որպեսզի ակնկալենք առնելիք։ Դրա համար պետք է միառժամանակ իհարկե պահել, որպեսզի այդ իրավիճակը հանդարտվի, երբ որ ժամանակները կփոխվեն, ես կասկած չունեմ, որ կգա մի օր, որ մենք մեր հարևանների հետ ուրեմն կապրենք լավից վատից խաղաղ պայմաններում, բայց այդ օրը ցավոք սրտի այսօրը չի։ Նույնը կասեք Ադրբեջանի հետ։ Առավել եւս տեսեք, եւ պատահական չի, որ հենց որ սկսեցին հայկական կողմից այդ բոլոր հայտարարությունները, թե մենք պետք է թողնենք մեր թշնամությունը, մենք պետք է մոռանանք եւ այլն, մի կողմից գնաց ուրեմն բանի Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյայի հայտարարությունը, պաշտոնական հայտարարությունը, որ մենք ասում ենք, որ հայերը մեր եւ Ադրբեջանի թշնամիներն են, Այս կողմից էլ գնաց այդ Ալիևյան ցուցահանդեսը։ Այսինքն այդ մարդիկ ցույց են տալի, ասում են, թե ջան, մենք ձեզ խոսելու բան չունենք։ Եթե իրենք մեզ հետ խոսելու բան չունեն, մենք էլ իրենց պարտադրելու որևէ լծակ չունենք, մենք ինչի մասին ենք խոսում։ Ալիևը այդ ցուցադրությամբ ամոթալի կարելի ասել ցուցադրությամբ, երբ զոհված զինծառայողների այսպես մանեկենները ցուցադրում եղել են, փակեց խոսակցության թեման իր հետ։ Գիտեք ինչ, եթե խոսակցության թեմա լինի իրական, եթե երկուստեք շահ լինի եւ ցանկություն լինի խոսելու, ապա այդ թեման չի փակվի։ Բայց եթե չկա այդ խոսակցության թեման, եթե չկա շահը, փակեց, չփակեց, դեռ չի խաղում։ Շատ լավ։ Հիմա կոնկրետ մի հարց առաջկայում կարող է հայկական դիվանագիտության առաջ դրվել։ Հարցը հետևյալն է, ըստ ռուսական ՌԲԿ-ի Ադրբեջանը կարող է մասնակցել ԵՏՄ երկրների ընդհանրապես այդ միության նիստին, հա, ղեկավար մարմնի նիստին, եւ Հայաստանի առաջ կարող է այսպիսի մի հարց դրվել, համաձայն եք Ադրբեջանի ԵՏՄ մտնելուն, թե ոչ։ Ինչը պետք է լինի Հայաստանի դիրքորոշումը հաշվի առնելով, որ Ադրբեջան ԵՏՄ մտցնելու նպատակը վաղեմի նպատակ էր ռուսական պետությունում եւ Պուտինի ցանկությունն էր, հա, հիմա Հայաստանում ինչպիսի դիրքորոշում կարող է լինել։ Անկեղծ ասած, ես այդ հարցին չեմ տիրապետում, որպեսզի կարողանամ պատասխանել, որովհետև ոչ մի իմաստ չունի հենց այնպես դրա մասին խոսել։ Եթե մենք ասենք քննարկում ենք, ես որովհետև այդ տիպի ուրեմն հարցերով զբաղվել եմ ժամանակին պրոֆեսիոնալ ձևով եւ գիտեմ, որ 1000 ու մի տալիք եւ առնելիք կա այնտեղ։ Այսինքն թե ես ասում եմ լավ, ես համաձայն եմ սրան, բայց դուք էլ պետք է համաձայնեք սրան, կամ սա, այսինքն այդ բոլոր, եթե մենք չունենք այդ այն ինչ որ ուրեմն այսպես միջազգային քաղաքականության մեջ ասում են bargaining,
ուրեմն այդ վաճառելը, տալը եւ առնելը, եթե մենք տեղյակ չենք այդ փաստակներին, հենց այնպես խոսել թե Հայաստանը պետք է կողմ լինի կամ դեմ լինի, դրա մասին ես չեմ կարծում որ իմաստ ունի։ Իսկ գինը, որը կարող է լինել։ Գինը նորից եմ ասում, ինչ ունենք տալիք, ինչ ունենք առնելի։ Ես այսօր այդ բանը։ Մենք ոնց որ թե նրանցից ակնկալիքներ ունենք Ադրբեջանից։ Խոսքը Ադրբեջանից չի, խոսքը նաև միայն Ադրբեջանը չի, խոսքը նաև այն մասին է, որ այդ ակնկալիքը դու կարող ես ունենալ, ասենք այդ Ռուսաստանից։ Որտեղ Ռուսաստանը համարում է, որ իր համար շահավետ է, որ Ադրբեջանը մտնի այդտեղ, եւ ես նախևառաջ պետք է գնահատեմ ռիսկերը, երբ որ Ադրբեջանը մտնի ինչ կլինի, չէ՞, դրանից հետո քվեարկություններ կամ բաներ կան, ինչպես է դա աշխատելու, եւ երկրորդը ես կարող եմ ասել, լավ, Ադրբեջանը ինձ ոչինչ տալիք չունի, բայց Ռուսաստանից ես ինչ բանն եմ ուզում։ Եթե դուք ուզում եք, որ ես քվեարկեմ հօգուտ Ադրբեջանի, ապա այսինչ բաները կան, որ դուք ասենք թե դժվարանում եք համաձայնել, բայց մեզ պետք է, այդ դեպքում այս բաները տվեք։ Ես չեմ կարող, այդ բան է ամբողջ։ Բայց Հայաստանի ինքնիշխանության աստիճանը այնքան է, որ կարողանա մերժել Ռուսաստանին։ Օրինակ հարց դրել, որ չէ, գիտեք, Ադրբեջանը մեր գերիներին չի վերադարձնում եւ ինչ ԵՏՄ մտնելու մասն է կամ նիստի մասնակցության մասին է, այստեղ սուվերենության հարց կա, էլի։ Դե տեսեք, հիմա մենք նորից ու նորից ցավոք սրտի պատտվում ենք նույն շրջանակի մեջ։ Ինձ դրա համար է այդքան այսպես անհանգստացնում եւ նյարդայնացնում անկեղծ ասած այն այսպես ցանկությունը ասել, որ 97 թվականի այդ ուրեմն նախագծի եւ այսօրվա իրավիճակի հետ տարբերությունները շատ քիչ են։ Անընդհատ մեզ դա են ուզում ասել։ Եթե ես չեմ սխալվում, այսօր էլ վարչապետն ասել է, թե գնացի ես խոսեցի Տեր-Պետրոսյանի հետ, նա ասեց հողերը պետք է տաս, ես էլ դեմ էի։ Ախր տալու ձև կա։ Ամբողջ խնդիրը այն էր, որ եթե դուք տալիս էիք այն մոդելով, ապա դուք պահպանում էիք ձեր ինքնաշխանությունը։ Այսօրվա օրով դուք ոչ թե դուք չեք տվել, դուք ոչինչ չեք տվել, ձեզանից խլել են։ Եվ խլել են ինքնիշխանության հետ միասին։ Հիմա իսկապես ինքնիշխանության ահռելի կորուստ ունենք մենք։ Մենք ոչ միայն շատ քիչ լծակներ ունենք հենց Արցախում կատարվողի վրա, այլև մենք քիչ լծակներ ունենք ուրիշ երկրների հետ շփման առումով։ Եվ այստեղ կներեք այդ հարցին, թե ամենք ինչ անենք, որ ինքնիշխանություն չունենք, պատասխանողը ես չեմ։ Այսինքն մենք զրկվել ենք նաև ռեսուրսներից, ինքնիշխանությունից, պատերազմական ճանապարհով պարտություն կրելով։ Մինչդեռ եթե դիվանագիտական ճանապարհով հարցը լուծվեր, մենք կպահպանենք այդ ռեսուրսները։ Տեսեք, խոսքը, գիտեք, խոսքը նույնիսկ այդ ահռելի քանակությամբ երիտասարդների զոհերի մասին չի։ Խոսքը նույնիսկ Շուշվա եւ Հադրութի մասին չի։ Խոսքը այն մասին է, եթե ես ասում եմ, լավ, եկեք նստենք խոսենք։ Ես այսքանը տալիս եմ, փոխարենը ինչ եմ ստանում։ Փոխարենը ստանում եմ բացվող ճանապարհներ, եկեք արձանագրենք, թե այս ճանապարհները որտեղից են բացվելու, ով է վերահսկելու, ինչի անելու։ Մինչև հանձնելը, եկեք մի հատ արձանագրենք։ Եթե խոսքը այն մասին է, որ վաղը մյուս օր ինչ բաներ պետք է խոսվեն, ասենք թե Արցախի կարգավիճակի մասին, ապա եկեք տեսնենք, թե խոսողները ովքեր են լինելու, որ շրջանակների մեջ է խոսվելու։ Այսինքն դա գալիս է մի փաթեթ, եւ այդ փաթեթի հիման վրա, երբ որ մենք արդեն պայմանավորվել ենք, դրանից հետո ես ասում եմ, դե այս տարածքները տալիս եմ, իմանալով, որ այսինչ բաները կան։ Իսկ հիմա ես գնացել եմ տարածքները տվել եմ, զոհերը տվել եմ, հիմա ասում եմ, դե եկեք բանակցենք ճանապարհների մասին։ Չենք բանակցում։ Եկեք բանակցենք գերիների մասին, չենք բանակցում։ Այսինքն եթե դուք բոլոր լծակները տվել եք, եթե դուք ջնջել եք ձեր ինքնաշխանության մեծագույն մասը, որը դրսևորվում է նաև կներեք նրանում, որ դուք եթե ասենք ձեզ ասում են այսինչ բանը պետք է լուծել, ասում եք հիմա ես կգնամ ռուսներին կասեմ իրենք կլուծեն։ Կներեք, բայց դուք ինչ եք ուզում։ Ես մի քիչ վրդոված եմ խոսում, բայց իրականությունը սա է։ Իրականությունը սա է, դրա համար վրդովեցուցիչ է ասել, դե տեսեք հիմա Տեր-Պետրոսյանն ասում էր հողերը տվեք, մենք էլ հողերը տվենք, ինչ տարբերություն։ Հենց դա է տարբերությունը։ Հենց դա է տարբերությունը, որ այն ժամանակ դուք ստանում եք բաց երկիր, ոչ միայն երկիր, բաց տարածաշրջան։ Հիմա դուք նեղանում եք, վրացիները մեզ ատում են, ուկրաինացիները մեզ ատում են, այն ժամանակ չէին ատի։ Հիմա ատում են, այո։ Վրացիները ատում են, ուկրաինացիները ատում են, թուրքերը ատում են, ադրբեջանցիք ատում են, ռուսները առանձնապես չեն սիրում։ Դե հիմա իսկ այն ժամանակ դուք կունենայիք իրավիճակ, երբ որ դուք այդ տարածքները, այո, վերադարձած կլինեիք, փոխարենը կունենայիք նախնական պայմանավորվածություններ այն մասին, որ Հայաստանը մտնում է տարածաշրջանային համագործակցության մեջ, այո, աշխատում է Թուրքիայի հետ, աշխատում է Ադրբեջանի հետ, աշխատում է Վրաստանի հետ, աշխատում է Ռուսաստանի հետ, եւ դուք կունենայիք բոլորովին ուրիշ աշխարհ։ Այսինքն այն ստորացումը, որին մենք ենթարկվել ենք պատերազմի ժամանակ, դա միայն բարոյական ստորացում չէ։
Այդ ստորացումը նախ եւ առաջ դրսևորվում է լծակների կորուստի մեջ։ Եվ այդ լծակների կորուստը ահռելի է։ Սա է խնդիրը։ Եվ կարճ ժամկետում անվերականգնելի։ Անվերականգնելի է, ես կարծում եմ կարճ ժամկետում։ Երկարում իհարկե վերականգնվելու է, եւ այստեղ պարադոքսալ իրավիճակը կայանում է նրանում, որ մենք մի կողմից տեսեք, փաստորեն հայտնվել ենք ամբողջությամբ Ռուսաստանի ծիրում, որը հասկանալի է, բնական է, եւ միևնույն ժամանակ մի փոքր ավելի ինքնիշխան դառնալու համար երևի ամենաճիշտ ճանապարհը կլինի հենց նույն Ռուսաստանի հետ սերտորեն, բայց ճիշտ աշխատելը։ Բանակաշինության հարցերում Եվ բանակաշինության հարցերում եւ այդ եթե կուզեք այդ Մինսկի խմբի շրջանակներում, բայց էլի Ռուսաստանի հետ համաձայնեցնելով քայլերը եւ պետական շինարարության հարցերում հազարը մի հարցեր կան, որոնք մենք Ռուսաստանի հետ լավ չենք աշխատում։ Պարոն Ոսկանյան, վերջին հարցը, դուք իսկապես կարծում եք, որ Նիկոլ Փաշինյանը խաղաղ լուծելու տարբերակ ուներ Ղարաբաղի հարցը գալով իշխանության, թե ժողովուրդը ոտքի կկանգներ, կդժգոհեր եւ կհայտարարեր, որ պատերազմով մենք կարող ենք պահել այդ տարածքները, ինչու տվեցիք, որովհետեւ գիտեք 20 տարի եթե քեզ ասում եմ, որ դու ունես տարածաշրջանի լավագույն բանակը, նկատի ունեմ ժողովրդին, քո ղեկավարի որոշումը այդ տարածքները տալ կարող է եւ չընկալվել, ինչ կարող եք ասել։ Գիտեք, ես մի քիչ գուցե բան ասեմ, այսպես սուր բաներ ասեմ, իսկ ինչ բան է ժողովուրդը։ Չէ՞ որ մենք տեսնում ենք, որ եթե ղեկավարությանը պետք է ժողովրդի կարծիքը, նա հավաքում է այսպես մի քանի տասնյակ հազար մարդ, հարցնում է ժողովրդին եւ ինչ որ իրեն պետք է ստանում է ժողովրդից ի պատասխան։ Մենք այսօր տեսնում ենք, որ չնայած այս ջախջախիչ պարտությանը, ժողովուրդը զգալի մասը բավականաչափ հանդարտ է վերաբերվում այդ հարցերին։ Բավականաչափ հանդարտ է վերաբերվում։ Իսկ եթե պատերազմով կորցրած չլինեինք, եթե պատերազմով կորցրած չլինեինք, ապա մենք կունենայինք մի քանի հազար երիտասարդ այսօր կենթանի եւ դա բավական է, որպեսզի ցանկացած ղեկավար անկախ նրանից թե ինքը ինչ կարող էր անել, ինչ չէր կարող անել, կանգնի եւ ասի Ժորժ ջան, կներեք, ես չկարողացա, ես պիտի անեի, չկարողացա, ես կնում եմ։ Եվ այստեղ չի կարելի ասել, ես ինչ անեմ, զինվորականները չկռվեցին, ես ինչ անեմ, հները չաշխատեցին, ես ինչ անեմ, Տեր-Պետրոսյանը սխալ խորհուրդ տվեց, ես ինչ անեմ, ժողովուրդը կարող է նեղանար, ժողովուրդը կարող ասել, ես պարտվողական եմ, ես դա չեմ հասկանում, կներեք նորից կոպիտ եմ խոսում, բայց ես դա չեմ հասկանում։ Վերջապես, այսպես գիտեք, պարզ պատասխանատվության հարց կա։ Պարզ պատասխանատվության հարց կա։ Եթե ես նստում եմ մեքենա եւ այդ մեքենայով գնում եմ մարդ եմ, ասենք թե վրաերթի ենթարկում, հետո բացատրում եմ, որ լավ, ասի, չգիտեմ, մեքենան խափաներ, արգելակները չէին աշխատում, ճանապարհը սառցակալած էր, մութ էր, այդ մարդն ազգուշ էր, բայց այդ մարդու սպանողը ես եմ, չէ։ Բայց չասեմ, որ ես եմ։ Եթե ես դա չեմ ասում, ես մնացածը չգիտեմ։ Ընտրությունները այդ խավարանը կլինեն բոլոր քաղաքական ուժերի համար։ Ընտրությունները շատ յուրահատուկ են հիմա ընթանում, ընտրությունների իրավիճակը շատ բարդ է, որովհետև դուք շատ լավ գիտեք, որ խավարան լինել չեն կարող իհարկե, որովհետև արդեն մենք տեսնում ենք ամեն կողմից դեմագոգիայի ահռելի աստիճան, խավարան լինել չեն կարող, բայց ընտրությունները կարող են ուրիշ բանի բերեն, շատ մի քիչ անսպասելի արդյունքի բերեն, որ մենք ստանանք իսկապես մի խորհրդարան, որտեղ մարդիկ ուրեմն ոչ թե արհեստական օպոզիցիա է, չէ՞, մենք սովոր ենք, որ ինչ որ մի դրածո գալի ասում են, քեզ էլ նշանակում ենք օպոզիցիա, քեզ էլ նշանակում ենք այս ինչը, այլ իրականում հակամարտ ուժեր ստանանք։ Գիտեք, բան կա, մի հատ լավ ձևակերպում կա, ամերիկացիներն են դա ասում են ժողովրդավարությունը դա կոլտերով զինված ջենտլմենների համակեցության կանոններն են։ Այսինքն, եթե երկու կողմերից կոլտերով զինված են մարդիկ, ուզեն չուզեն պիտի կանոններ հաշվեն։ Հիմա տեսեք, մենք ունենք երկու բևեռ։ Մենք գիտենք, որ այդ երկու բևեռի նկատմամբ շատ մեծ պրետենզիաներ կան։ Ահռելի քանակությամբ մարդիկ կան, որոնք չեն ընդունում ոչ այս մի բևեռը, ոչ էլ մյուս բևեռը։ Ուրեմն խնդիրը այն է, որ իհարկե պետք է լինեն նաև ուրիշ ուժեր։ Նաև ուրիշ ուժեր պետք է մտնեն, որովհետև այսպես թե այնպես պետք է դա մի քիչ այսպես բալանսավորվի։ Եվ եթե մենք ստանանք մի խորհրդարան, որը կունենա, ենթադրենք թե 3-4 այսպես հիմնական ուժեր, անկախ նրանից թե իրենք ինչպես կբաշխվեն, ապա գոնե այդ խորհրդարանը այսպես կդնի այդ ժողովրդավարական զարգացման սաղմերը, որովհետև այն ինչ որ տեղի է ունեցել այս վերջին 2-3 տարվա ընթացքում ժողովրդավարության հետ որևէ առնչություն չունի։ Դա այսպես ընդհանուր, այսպես ասած, դեմագոգիկ հայտարարություններ են, որ կա ղեկավար եւ կա զանգված։ Մենք չենք տեսել ժողովրդավարական ինստիտուտների աշխատանքը։
Հիմա եթե մենք կարողանանք գոնե ձևավորել հաջորդավորական ինստիտուտների աշխատանքը, ապա դա կլինի որոշակի նվաճում։ Ընդ այդմ ես ասեմ որպես շատ գիտեք լավատես մարդ, ես չեմ կարծում որ դրանից Հայաստանի վիճակը անմիջապես կփոխվի։ Որտեվ կգան ինչ որ նոր մարդիկ միանգամից չգիտեմ այսպես հրեղեն բաներ կանեն չեն անելու։ Չեն անելու, իրավիճակը մոտավորապես նույնն է, մանավանդ իրավիճակը այնքան է փչացած, որ հիմա հուսալ թե միանգամից բան կարելի է փոխել դժվար է։ Բայց գոնե մենք կարող ենք ստանալ ինչ որ լավից վատից շարժվող քաղաքական համակարգ։ Կարևորը ընտրությունները արդար լինեն, որպեսզի արդար չեն լինի, իհարկե, որտեղ բոլորը կաշխատեն կեղծել։ Անհնար է որ չկեղծեն, բայց եթե բոլորը իրար հետ այսպես իրար վերահասկեն, գուցե ինչ որ մի բալանսավորում կլինի։ Հետո մի պարադոքսալ բան ասեմ, ես գիտեք ինձ թվում է, որ յուրաքանչյուր ուժ, որը այսօր գնում է ընտրությունների, պետք է մինչև ընտրությունները պարզորոշ հայտարարի, թե նա ում հետ է պատրաստվում կոալիցիա, նույնիսկ կազմելը չեմ ասում, չկազմելը։ Օրինակ ասենք, մարդիկ կարող են ասել, ենթադրենք, ես գնում եմ ընտրությունների, ես չգիտեմ քանի ձայն կհավաքեմ, ում հետ այնտեղ կմիավորվեմ, բայց ես ասում եմ, որ 100%-ով ես գիտեմ, որ ասենք թե ուրեմն իմ քայլի հետ ես չեմ միավորվում։ Դե հիմա սկզբունքայնություն որտեղից գտնենք։ Չէ, հակառակը, ես ասում եմ, որ ես ասենք չեմ բանանելու, չեմ միավորվելու, ասենք թե նախկին, ասենք երկրորդ նախագահի ուրեմն ներկայացած ուժի հետ։ Սա այն պարզ բաներն են, որոնք ամենուրեք կան։ Ես Գերմանիայում քանի որ երկար եմ աշխատել, այնտեղ դա սա պարզ սկզբունք էր։ Գալիս է կուսակցությունը ընտրությունների եւ ասում է, ես հայտարարում եմ, որ ես գնում եմ, ասենք, պարլամենտ, բայց ես ուզում եմ դուք իմանաք, ես կոմունիստների հետ չեմ համագործակցելու։ Կամ ես, ասենք, ազգայնականների հետ չեմ համագործակցելու։ Սա տաբու է, մնացածը չգիտեմ։ Այդ տաբուների մասին պետք է ասվի, որտեղ մարդիկ այսօր բացարձակ հասկանալի չի թե ում պետք է ձայն տան։ Մանավանդ որ գիտեք շատ վատ համակարգ է ձևավորված։ Տեսեք, այդ մենք ասում ենք նախկինները բանակ չկառուցեցին, նախկինները կառուցեցին մի զարհուրելի քաղաքական համակարգ։ Միայն այն հանգամանքը, որ տեսեք այսօրվա մեր ընտրություններում եւ դա գործում է, ոչ ոք դա չվերացրեց, այնպիսի մի սկզբունք ունենք մեր ուրեմն այդ ընտրություններում, որ փաստորեն այն բոլոր կուսակցությունները, որոնք չեն անցնում, դրանց ձայները մեծամասամբ անցնում են առաջին տեղը գրաված ուժին։ Դա այսինքն այսօրվա Փաշինյանի 70%-ի 10% այդ ձայներն են։ Դա նույնպես այն ծուղակներից մեկն է, որը նախկին իշխանությունները ուրեմն դրել են այնտեղ իրենց համար, առանց մտածելու, որ դա կգա իրենց գլխին։ Այսպիսի բաներ կան եւ այս մեխանիզմների հետ շատ լուրջ է պետք աշխատել։ Բայց մի լույս գոնե կվառվի է անորոշության մեջ այս ընտրություններից հետ։ Ասեմ այսպես, դա այն քայլն է, որը անպայման պետք է անել։ Շնորհակալություն պարոն Ոսկանյան այս զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ի տաղավարում զրուցում ենք դիվանագետ Աշոտ Ոսկանյանի հետ։